রশ্মি যাইছে রশ্মি মার বলা কাপা আমরা কানে নিশা লাল সোনা ফাগা আর সাথে রস বরাবর মামে তিনি গরানি আমি স্ট্রাউট মেন্ডেস শেখাবে কি আর সে তো গ্রাকান জবাবি কাপা সা উরা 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 দেখতে আরে তার নাম রাতে হিসাব কে দাদাম আর সাথে আমরা এতে হিসাব কে দাদাম এলাকা আমাদের কাল নিজা মাতাকাম রশ্মি Մարտական գործողությունների մասնակցի վկայականը ստացել 217-ը։
մնացածը դեռ ընթացքի մեջ են։ Երկրաբական մարտականների միության վարչական նախագահի միջնորդությամբ պաքերվատրվել և քարախոսվել են ՀՀ մարտական ծառայության մեդալով 8, Լեռնային Ղարաբաղի հանրապետության մարտական ծառայության մեդալով 6, ՀՀ ՊՆ մեդալով 27, ԵԿՄ ՈՒՇԱ մեդալով 27, 5-րդ բրիգադ 20-ամյակ հոբելյանական մեդալ 65, ԵԿՄ 20-ամյակ հոբելյանական մեդալով 72, ԵԿՄ պատվոգրով 65, ԵԿՄ անդամներ։ Երկրաբական մարտականների միության վարչական նախագահի միջնորդությամբ տարբեր ուժողություններ են ստացել 157, իսկ բաժանմունքի միջնորդությամբ 17 ԵԿՄ անդամներ եւ նրանց ընտանիքի անդամներ։ Ինչպես նաեւ ուսումը շարունակելու համար տարբեր ուսումնական հաստատություններ ընդունվելու նպատակով վարչության նախագահի միջնորդությամբ տրվել է 17 միջնորդություն, իսկ 5 ուսանողի բաժանմունքի կողմից քոլեջում սովորողների ուսման վարձի 0։ Բաժանմունքը համագործակցում է վարչական շրջանի զինվորական կոմիսարիատի զորամասերի ուսումնական հաստատությունների և գործընկեր կառույցների հետ։ Բաժանմունքը կազմակերպում է հանդիպումներ նորակոչիկների հետ զորամասերին և ուսումնական հաստատություններում։ Դա վարահատուց է այն, որ ապրիլյան պատերազմի ժամանակ առաջին օրվանից Շնգավիթի վարչական շրջանի բոլոր դպրոցի տնօրենների, զինվորների անմիջական միջամտությամբ բոլոր դպրոցի պատանի երկրաբաները և դպրոցականները կազմակերպել են նամակ հայոց զինվորին խորագրով ծրագիր, որի մեջ ներառում է տարբեր տեսակի նյութական աջակցություններ։ Ուզում եմ առանձնահատուկ շնորհակալություն հայտնել ԵԿՄ վարչության անդամներ Մարտին Սարգսյանին և Շնգավիթ վարչական շրջանի ղեկավար Արմեն Սարգսյանին, ովքեր պատերազմի օրերին այցելելով առաջնագիծ նյութական և բարոյական մեծ աջակցություն ցուցաբերեցին, ինչպես ազատամարտիկներին, այնպես էլ զինվորներին և զորամասին։ Բաժանմունքը կազմակերպել և մասնակցել է պլանային և ոչ պլանային միջոցառումներին 2014 թվականին 44, 2015 թվականին 57, 2016 թվականին 42 միջոցառումներ։ Նշված ժամանակահատվածում ամեն տարի բաժանմունքի միջնորդությամբ վարչական շրջանի ղեկավարի աջակցությամբ 380 հաշմանդամ և ազատամարտիկների ընտանիքներ ամանորի սուրբ ծննդյան և զատիկի տոների կապակցությամբ իսկ բաժանմունքի կողմից 160 ընտանիքների տրվել են յուրական օգնություն։ Իսկ 2014-15-16 թվականի մայիսյան տոների կապակցությամբ բաժանմունքում հաշվառված 101 հաշմանդամներ վարչական շրջանի ղեկավարի միջնորդությամբ ստացել են դրամական արգելներ։ Ավարտելով հաշվետվությունը, կուզենայի իմ բաժանմունքի երկրաբաների զոհված ազատամարտիկների ընտանիքների անունից մեր շնորհակալությունը հայտնել երկրաբական մարտականների միության վարչության նախագահ Զորավար Մամվել Գրիգորյանին, որ նա կանգնած է մեր կողքին և շարունակում է աջակցել բաժանմունքին ինչպես կրթական, այնպես էլ առողջապահական, սոցիալական և այլ բազմաթիվ հարցերում և ծրագրերում։ Մեծարգո Զորավար, մենք երիտասարդներս հավաստիացնում ենք, որ ձեր գլխավորությամբ շարունակելու ենք իրականացնել ձեր և ԵԿՄ հավերժ նախագահ Սպարապետ Վազգեն Սարգսյանի բոլոր հանձնարարականները և կարգախոսները, որպեսզի հասնենք Սպարապետի ու ձեր նպատակին, այն է 21-րդ դարը մերն է լինելու։ Եվ այսօր քայլում ենք ձեր իսկ ընտրած և ընդգծած ճանապարհով, հպարտ, գլուխներս բարձր, դրա վառ ապացույցն է ապրիլյան պատերազմը։ Մեր տարածքային բաժանմունքից քառորյա պատերազմին մասնակցել են 9 երիտասարդ երկրապա և 6 երիտասարդ կամավոր։ Հավաստիացնում ենք ձեզ, որ Աստված ոչ անի, եթե խաթարվի մեր երկրի անդորը, մենք երիտասարդ երկրապահներս պատրաստ ենք տեր կանգնելու մեր հայրենիքին։ Շենգավիթի վարչական շրջանի 29 դպրոցներում գործում են պատանի երկրապահ ակումբները։ Յուրաքանչյուր դպրոցում հրամանատարը սերժանտական դասընթացների մասնակցել և հավաստագրեր են ստացել 759 սան։ Պատանի երկրապա ակումբը մասնակցում է բաժանմունքի և ԵԿՄ վարչության պատանի երկրապա ակումբի կողմից կազմակերպված բոլոր միջոցառումներին։ Յուրաքանչյուր տարի ԵԿՄ վարչության կողմից կազմակերպված ուսումնավարժական ճամբարում իրենց հանգիստն են անցկացնում պատանի երկրապաները։ Բոլոր միջոցառումները նպաստում են պատանի երկրապաներին դաստիարակելու իսկական հայ, հայրենասեր, ժողովրդի և ազգի համար պիտանի մարդ դարձնելու համար։ Դրա վառ ապացույցն էր ապրիլյան պատերազմի օրերին պատանի երկրապա ակումբի սաների աշխուժությունը, թեև ինչպես կարող էր օգնել թիկունքից, լիներ դա նամակ թե քաղցրավենիք, սնունդ թե հագուստ, միայն թե հասցվեր սահման հայ զինվորին։ Այս ամենը ցույց է տալիս, որ ԵԿՄ վարչության և մեր բաժանմունքի աշխատանքը իզուր չի անցել։ Այսօր մենք ունենք հայրենասեր երեխաներ,
Մոտ օրերս պատանի երկրապահ ակումբի սաները կունենան առանձնացված ուսումնավարժական դասարան, գրադարան, ինչպես նաև թանգարան, որոնք նույնպես կնպաստեն մեր սերնդի ռազմահարինասիրական դասիրակության վրա։ Շնորհակալություն եմ հայտնում ԵԿՄ վարչության նախագահ Զորավար Մանվել Գրիգորյանին ամենօրյա հոգատարության համար։ Այնինչ դուք կանեք մեր համար, դրա տասնապատիկը մենք կփոխանցենք մեր երկրին եւ պետականության։ Եվ ասենք որակակի հաջորդ հարցում, դասեր վարժանքի նախագահի եւ ծերակատարի ծառայությունը։ Մոտ 10 վարժանքներ ցուցում են մեր համայնքի շոր բաժնում, բայց նախագահը նախագահ, այնտեղ նախագահի հարցական ծերակատարությունը նախագահի ինչ ներկայացնում է։ Լավնի գործերը նախ թույլ տվեք երկրապահ կամուրականների մասնավարության նախագահ Արցախի հերոս Զորավար Մամի Գրիգորյանի անունից շնորհավորել նորընտիր խորհրդին եւ խորհրդի նախագահին եւ բոլորիս շնորհավորել, որովհետեւ Շենգավիթը դա մեր հանրապետության լավագույն բաժանումներից է եւ պատահական չէր այս բուրըն ծափարությունները։ Եվ վերջին ես նույն ապրիլյան պատերազմի ընթացքում, ինչպես նշեց բաժանմունքի նախագահը, երթափոխերը շատ կազմակերպված մասնակցեցին ապրիլյան քարոզիա պատերազմին։ Շենգավիթի տարածքային բաժանմունքը նաեւ բավականին այդպես պատկառելի ձևով ներկայացված է նորընտիր մեր վարչությունում, գիտեք, որ վերջերս հենց տեղի ունեցավ երկրապահ կամարականների միության 11-րդ համագումարը, ընտրվեց վարչություն, այսօր արդեն մենք ունենք Զորավարի հրամանով ստեղծված հանձնաժողովներ, մեր հաշվետու ընտրական ժողովները համագումարից հետո, դա մեր հենց կանադության համաձայն է, նաև համընկել են մեր առաջիկայում սպասվող համապետական միջոցառման ազգային ժողովի ընտրությունների հետ, եւ այդ իսկ առումով մենք պատահական չէ, դուք գիտեք, որ նաև հայտարարություն եղավ մեր համագումարում, որ երկրապահ կամարականների միությունը պաշտպանել եւ պաշտպանելու է Գերագույն գլխավոր հրամանատար Հանրապետության նախագահ երկրապահ Սերժ Սարգսյանի բոլոր նախաձեռնությունները։ Այսօր ընտրություններին ներկայացված դաշինքների կամ կուսակցությունների տեսքով շուրջ 9-ն են, եւ մենք որպես հասարակական կազմակերպություն մեր շարքերում ունենք բոլոր կուսակցություններից էլ անդամներ, որոնք ովքեր զբաղվում են քաղաքական գործունեությամբ, եւ բնական է, որ իրենց ձայնը տալու են իրենց կուսակցություններին։ Բայց պատմականորեն հենց հանրապետական կուսակցությունը ստեղծման առաջին օրվանից հենց դրա ակումբներում կանգնած են եղել երկրապահ կառավարականներ՝ մեր Աշոտ Նավասարդյանը, սպարապետ Վազգեն Սարգսյանը, մեր երջանկահիշատակ վարչապետ Անդրանիկ Մարգարյանը, մեր Զատիկյանը եւ բազմաթիվ մենք հանրապետականներ ունենք այսօր ևս ներկայացված կուսակցության շարքերում ազգային ժողովի ընտրություններին հանրապետականի ցուցակով, գիտեք, որ անցնում է առաջին հենց համամասնական ցուցակով Զորավար Մանվել Գրիգորյանը, շուրջ 11 երկրապահի անդամներ, վարչության անդամներ ունենք, որոնք ընդգրկված են հանրապետականի ցուցակներում, որոնք մասնակցելու են ընտրություններին։ Եվ թեկնածուներ, իհարկե, մենք բոլոր տեղերում, հանրապետության բոլոր տարածքներում, բոլոր վարչական շրջաններում Երևանի մենք ունենալու ենք մեր տեխնացուներին, մենք ունենալու ենք եւ նաեւ որպեսզի նաեւ մեր ակտիվությունը հանդես բերենք, նաեւ մեր ձայները չփոշիացնենք, պետք է կազմակերպված առաջին հերթին ենք մասնակցենք ընտրություններին։ Հավատացած եղեք, ժողովուրդ ջան, որ նախ յուրաքանչյուրս իր մեկ ձայնով օժանդակելու է, օգնելու է, գիտեք, որ շատ կարևոր են առաջիկա ընտրությունները երկրի համար, մեր պետության համար, այս պետության համար մեր տղաները, մեր մարտական ընկերները իրենց կյանքն են տվել։ Այսօր բավականին խնդիրներ կան, իհարկե սոցիալական խնդիրներ կան, բազմաթիվ, այսպես դուք ինձ լավ գիտեք, բոլորս էլ գիտեք այդ խնդիրների մասին, բայց պիտի մենք կարողանանք մեր երկրապահական ընտանիքը հստակ միասնաբար մասնակցենք ակտիվորեն ընտրություններին, քանզի որոշվելու է առաջիկա, կարող եմ ասել, կարող ենք նաև բոլորս էլ հասկանում ենք առաջիկա 10 տարվա, թե Հայաստանի Հանրապետությունը ինչ ուղղությամբ է գնալու։ Եվ նաև օրվա կապակցությամբ ունենք պարգևներ, Զորավարի հրամանով պարգևները շատ են, մենք առաջարկություն ենք եղել ժամանակի սղության պատճառով կհանձնենք որոշ մասը, մնացած արդեն տարածքային բաժանմունքը կհանձնի ընթացքում։
Եվ ուզում եմ բոլորի նկատմամբ հատուկ վերաբերմունքը մեկ անգամ ցուցաբերել,
շնորհակալություն հայտնել այն հերոսական ծրագրությունների համար, որ իրականացվել են այս տարիների ընթացքում։ Վերջի դեպքեր ապրիլյան ապրիլյան պատերազմի ցույց տվեցին, որ մեր ազգը միասնական է, կուռ է, և նաև ձեր բոլորի, մեր բոլորի կողմից ցուցաբերվեց այնպիսի ծրագրությունների հերթական ուղղակի, որ մեր ճշնամի տեսա, որ ազգը միասնական, ինչպես ասում են, մեր միասնությունը մեր ուժն է։ Երկրափահները հավատարի մնալով իրենց գաղափարներին շարունակում են իրենց գործունեությունը, հիմնական շեշտը դնելով ռազմահայերենի ռազմահայերենական դաստիարակության վրա, ինչպես նաև ազգային բանակի կողքին դիմելը աներկելի փաստ է։ Մենք երկրափահ ենք և հասկանում ու գիտակցում ենք, որ այս հողը, ուր դիպել է երկրափահի ոտքը, հայրենիքը, ուրեմն հստակ կարող եմ ասել, որ մենք ունենք հզոր ու իսկական հայրենիք։ Չէ՞ որ կռվում են երկրափահները, զոհվում են երկրափահները, ախտում են բոլորս։ Իմ և մյուս պատանի երկրափահների մայրերի անունից շնորհակալություն եմ հայտնում նաև երկրափահ կամավորականների միության վարչության նախագահ Զորավար Մամեր Գրիգորյանին։ Նրանք ամեն ինչ անում են մեր երեխաների իսկական հայրենասեր դաստիարակելու համար։ Ամեն միջոցառում, ամեն մի նոր ծրագիր ռազմահայրենասիրության դաստիարակության վառ օրինակ է։ Ինձ հպարտություն է պարգևում այն փաստը, որ քառորյա պատերազմի ժամանակ ինչպես էին ոգևորված դպրոցականները, պատանի երկրափահ ակումբների սաները իրենց մի փոքր ռումա ներդնում սահմանի պաշտպանի զինվորին օգնելու համար։ Սա փաստում է, որ ավագ երկրափահի ժառանգության շարունակողները կան, փառք Աստծո։ Հարգելի երկրափահներ, շնորհակալ եմ, որ ինձ հնարավորություն են ձեռնել այսքան մարդկանց խոսք ասելու, դա ինձ համար մեծ պատիվ է և պատասխանատվություն։ Մենք պատանի երկրափահներս քաշ գիտակցում ենք, որ պատերազմը դեռ չի ավարտվել։ Այդ իսկ պատճառով բոլորս ուզում ենք փոքր հասակի ծնունդներ տիրապետել զինվորական գործին, հայրենիքի լավ քաղաքացի դառնալու համար։ Իսկ դրա համար մեզ պետք է, որ մեզ փոխանցվի մեր ավագ սերունդների փորձը։ Ես որպես պատանի երկրափահ շնորհակալություն եմ հայտնում երկրափահ կամավորականների միության վարչության նախագահ մեր սիրելի Զորավար Մամեր Գրիգորյանից, ով ամեն ինչ անում է, որպեսզի պատանի երկրափահ ակումբի ծրագիրը իրական կյանքում ծավալի, և մենք հնարավորություն ունենանք ստեղծելու այն գործը, որը սիրում ենք։ Այդ իսկ պատճառով մեր պարտքն ենք համարում և սիրով մասնակցում ենք ապակ և երիտասարդ երկրափահների կազմակերպած բոլոր միջոցառումներին։ Դրանք բոլորն են մեզ համար հայրենասիրական դաստիարակության օրինակներ։ Սիրելի ավագ երկրափահներ, մենք հպարտ ենք, որ տարիներ անց պետք է փոխարինենք ձեզ։ Ես որպես պատանի երկրափահների անունից շնորհավորում եմ Շենգավիթ տարածքային բաժանմունքի նորընտիր խորհրդի և խորհրդի նախագահին ընտրվելու կապակցությամբ։ Շնորհավորում եմ նաև մեր մայրերի և այս գեղեցիկ տոնի կապակցությամբ մեր սիրելի մայրերին և քույրերին։ Շնորհակալություն։ Երկրափահ դա այն կազմակերպությունն է, որ պահեց երկիրը։ Այս քառորյա պատերազմին սատար կանգնեց մեր անփորձ տղաներին, չէի ասի անփորձ, քանի որ երկու թոռնիկ էլ ես ունեմ այսօր Ղարաբաղում, որոնք մեկը Պապու ճանապարհով է գնում, Մարտակերտի շրջանում է ծառայում, հաջորդը Էջմիածնում է։ Ես հպարտանում եմ նրանցով։ Իսկ երկրափահը դե երկիր պահող մեր անփորձ տղաներին սատար կանգնող մի մեծ ընտանիք